Մենք Мы կկարդանք прочитаем Սուրբ место գրքից մի Писания, տեղ, это դա будет կլինի Евангелие от Մատթեոս Матфея, ավետարան, 15 15-րդ глава, գլուխ, 14 14-րդ стих. խոսքը։ Евангелие Մատթեոս от Матфея, ավետարան, 15-րդ գլուխ, 15 глава, 14-րդ стих խոսքը։ 14. Թողեք Оставьте их, նրանց։ Նրանք կույր են они եւ слепые, կույրերի вожди առաջնորդ։ слепых. Իսկ եթե կույրն է А առաջնորդում если կույրին, слепой ведет слепого, ապա երկուսն то էլ оба փոսի упадут մեջ կընկնեն։ в яму. Конечно, Իհարկե, место գրքի այս непростое, համարն Священного այդքան էլ Писания. հասարակ չէ։ Եվ И սա одно հատկապես относится վերաբերվում է особенно к առաջնորդներին, вождям. եկեղեցու К առաջնորդներին, вождям церкви, նախկինում ժողովրդի раньше к առաջնորդներին вождям народа եւ տան и к вождям в առաջնորդներին, домах. К տան вождям в домах. առաջնորդներին։ И я хотел бы сегодня Եվ ես обратиться կցանկանայի к այսօր служительскому դիմել составу, ծառայողական կազմին также եւ к նույնպես отцам, հայրերին, которые в этом служении. ովքեր այս ծառայության մեջ են։ Я еще прочитаю одно место Ես Священного եւս Писания, մեկ это համար будет կկարդամ Սուրբ գրքից, դա կլինի Третья книга царств, 3-րդ թագավորած գրքի 21 глава, 21-րդ գլուխ, 8 стих. 8-րդ խոսքը։ И написала она от имени Ахава Եվ Աքաբի письма անունով նամակներ գրեց и запечатала их եւ его կնքեց նրանց печатью նրա կնիքովը и послала եւ эти նամակները письма к ուղարկեց նրա старейшинам и քաղաքումը знатным Նաբովթի հետ в его միասին городе, բնակվող ծերերին եւ ազնվականներին։ живущим с Навуфеем. Братья, мы знаем эту Եղբայրներ, историю, я մենք не буду գիտենք все այս ее читать. պատմությունը, ես այն բոլորը Не չեմ вопрос. ընթերցի։ Ես հարց ունեմ. Как Ինչպես հայտնվեց оказалась печать թագավորի царя կնիքը в руках Եզաբելի Иезавели? ձեռքերում։ Братья, Եղբայրներ, как ինչպես оказалась հայտնվեց печать թագավորի царя կնիքը в Եզաբելի руках ձեռքերում։ Иезавели? Это Այդ небрежность, անփութությունը, это այդ попустительство անուշադրությունը или կամ это այդ власть, իշխանությունը, որը которая տրվել էր։ отдана? Я не Ես раз մեկ говорю, անգամ չեմ братья, на ասել нас եղբայրներ, որ лежит մեզ վրա большая մեծ ответственность. պատասխանատվություն է դրված մեր ընտանիքների համար։ Служителя, на нас лежит Ծառայողներ, մեզ большая վրա մեծ ответственность պատասխանատվություն է за դրված церковь Господь. Աստծո եկեղեցու Просто համար, ответ, ոչ թե большая պատասխանատվություն, այլ մեծ պատասխանատվություն։ Господь написано спросит. Աստված գրված է И կհարցնի они եւ նրանք обязаны պարտավոր են дать հաշիվ отчет. տալու։ Особенно в Հատկապես это այս время, ժամանակները, дорогие հարգելի церковь, եկեղեցի, братья и եղբայրներ եւ сестры, քույրեր, դժվար тяжелое ժամանակներ են время եւ и опасное и վտանգավոր, ответственное время. պատասխանատու ժամանակներ են։ Господь Տերը требует պահանջում է իր ծառաներից։ от рабов своих. Если Եթե Господь Տերը ինչ-որ մեկին ставит դնում է кого на ծառայության служение կամ или на թագավորության վրա, царство, Господь Տերը требует, պահանջում է, որպեսզի այդ чтобы մարդը тот լինի человек был պատասխանատու, ответственный, խիզախ, мужественный, ամուր, крепкий, արթուն, бодрствующий. ինչպես Как հայտնվեց раздалась печать կնիքը в руках Եզաբելի ձեռքերում։ Иезавели. Եվ И ինչ что արեց она նա այդ делала, эта կնիքը։ печать? Եղբայրներ, Братья, եկեք давайте վերցնենք возьмем հիմա сейчас թե ինչ дальше. եղավ հետո։ Աքաբը Ахав սպանեց убил Նաբովթին։ Навуфея? Ոչ, Нет, Աքաբը Ахав Նաբովթին Навуфея չսպանեց։ не убивал. Նա իր թագավորական Он был в տեղում своем էր։ царском Միգուցե месте, может, в թագավորական царских պալատում։ палатах. Նա Он с սրով мечом не չէր ходил շրջում եւ и այդպիսի հրաման приказа չէր такого տվել։ не давал. Բայց А Տերն Господь ասեց. ему Դու сказал, սպանել ты ես убил Նաբովթին։ Навуфея. Աքաբ, դու Ախավ, ты սպանել убил ես Նաբովթին։ Նաբովթին։ Եթե Если ինչ-որ кто-то մեկը убил, սպանել ну, է, можно сказать, կարելի է Եզավել. ասել, թե դա Եզաբելն էր։ Она вот это Նա այդ коварство նենգությունն сделала. արեց։ Նա նամակ Она գրեց, написала նա письма, ասաց она ինչպես сказала, как անեն, сделать, ուղարկեց послала к պատասխանատուներ են նրա ответственным в քաղաքում։ его городе. Вот Ահա так и այսպես так եւ այսպես сделайте, արեք, посадите. նստեցրեք։ Որտեղ Где, братья, նստացրեք, посадите? եղբայրներ, На պատվա почетное որտեղ место նստացրեք։ Ահա այս Вот это խորամանկությունը նրա։ Ее. Բայց Но Տերն Господь ասում է говорит Աքավին, Ахаву, ты դու убил սպանել ես Навуфея. Նաբովթին, իսկ А ինչու։ почему? Որովհետև он նա отдал իշխանությունը власть, տվեց իր կնոջը, которая дана была որը ему նրան Господом, տրված էր Աստծո կողմից։ своей жене. Братья, Եղբայրներ, այսօր сегодня եկեղեցիներում в շատ церквях много ծառայողներ есть կան, служителей, շատ много есть ծառայողներ կան, служителей, ովքեր которые ոչինչ ничего չեն не видят. տեսնում։ Եթե մենք չենք տեսնում, ապա Если մենք мы не ակնոց ենք видим, то կրում։ мы носим Այդպես է очки, так, եղբայրներ։ братья? Քույրեր, այդպես է Сестры, так, ակնոց ենք носим կրում։ очки.
Եվ И երբ մեր տարիները когда годы թռնում են, наши մեր աչքերը улетают, թուլանում են, наши глаза Եվ притупляются, կանում или ենք даже ինչ-որ имеет какую-то հիվանդություն, болезнь, человек մարդը с մանկուց է детства ակնոց носит կրում, очки, или եւ կամ փորձում է ավելի Или կատարելագործված старается լինզաներ какие-то կրել, больше կամ совершенные ինչ-որ աչքի линзы, или վիրահատություն какую-то կատարել, операцию որպեսզի сделать լավ տեսնի։ на око, чтобы лучше видеть. Я Ես вспоминаю из իմ жизни կյանքից свои մի одну պատմություն историю, եմ հիշում, когда мой сын, երբ еще իմ там мы որդին жили մենք на դերապրում էինք Украине, այնտեղ Ուկրաինայում принес երկուս էր բերել։ двойку. Եվ И ես он նրան так եմ смотрел նայում, նա смущение, не помню շփոթված уже է։ эту историю, Լավ չեմ дословно հիշում այս плакал, он պատմությունը, не նա плакал, լացում но, էր, թե չէր знаю, լացում, принес двойку, բայց գիտեմ, որ երկուս էր я բերել, в եւ смущении շփոթության մեջ եմ։ требовали с наших Պահանջում детей. էինք Я մեր посмотрел, երեխաներից, եւ ես նայեցի, правильно ամեն ինչ написано. ճիշտ է գրված, и եւ правильные արդյունքը ճիշտ результаты է դրված։ поставлены. Իսկ ինչու А чего ж երկուս։ двойка? Եվ երբ И когда было ծնողական ժողով էր, родительское ես собрание, հարցրեցի спросил ուսուցչուհուն. учительницы. Լսեք, այստեղ вот թեստային здесь на աշխատանքի контрольную համար работу դուք երկուս եք поставили դրել։ два, но когда я Երբ ես смотрю նայում եմ на условия առաջադրանքի задачи պայմաններին и результат, եւ вроде արդյունքին всё թվում է правильно. ամեն ինչ ճիշտ է։ Она Նա просто տարակուսած посмотрела, նայեց, да. այո, հետո որոշ Потом, ժամանակ через անց, երբ некоторое արդեն время, ավարտվեց когда ժողովը, закончилось նա մոտենում է собрание, подходит, եւ говорит, ասում է. Այստեղ здесь առաջադրանքի условия պայմաններն են задачи սխալ неправильно գրված։ написаны. Այնտեղ Решение լուծումը там ճիշտ է, բայց правильное, պայմաններն но են условия սխալ։ неправильные. Եթե Если там, օրինակ այնտեղ например, ինչ որ մի какое-то թիվ число, там, 20 գումարած 20 плюс 20 նագրատախտակին գրել է, իսկ она նա на доске արտագրել է написала, 10 он գումարած написал 10 10 եւ плюс արդյունքը 10. 20, իսկ պետք է լինի И результат 40։ 20, а должно быть 40. Ես նրան հարցրեցի, ասում եմ, որդիս, ինչու՞մն է խնդիրը, ինչու ես այդպես արել։ Պապ, ես ուրիշ բան չեմ տեսել, ես միայն դա եմ տեսել։ Եվ մենք որդուս տարանք բժշկի, եւ պարզվեց, որ նրա տեսողությունն է վատ։ Եվ ահա թե ինչու է արդյունքն այսպեսին։ Եվ մենք հաճախ ասում ենք, որ մենք որպեսզի լավացնենք մեր տեսողությունը, փորձում ենք ինչ-որ բան անել, այդպես չէ։ Այստեղ եղբայրներ եւ քույրեր հաճախ լինում է, որ ծառայողները չեն տեսնում։ Ես մեկ անգամ չեմ ասել, եթե ծառայողը չի տեսնում, նա չի կարող լինել ծառայության մեջ։ Եթե նա չի տեսնում, նա չի կարող լինել ծառայության մեջ։ Ասում է եղբայր, դու հարսանիքին ներկա ես եղել, դու տեսել ես այնտեղ ինչ է կատարվում։ Ոչ, ես չեմ տեսել։ Դե ուրեմն մտածիր քո ծառայության մասին, դու պարտավոր ես տեսնել։ Ուզես թե չուզես, դու պարտավոր ես տեսնել։ Աստված ասում է թողեք նրանց։ Եթե նրանք կույր են եւ առաջնորդում են կույրին։ Այո, մենք ասում ենք աշխարհը, որը մեր շուրջն է, այն կույր է։ Նրանք չեն տեսնում Աստծո ողորմությունը, Աստծո շնորհքը, նրանք չեն տեսնում Աստծո նրա զորությունը, նրա կարողությունը, նրա սերը, նրա ստեղծագործությունը եւ այլն։ Բայց մենք ասում ենք, որ մենք տեսնում ենք, այդպես չէ եղբայրներ։ Մենք ասում ենք, որ մենք տեսնում ենք եւ մենք պետք է լուսավորենք ճանապարհը։ Մարդուն ցույց տանք ճանապարհը, որ նա չսայթաքի։ Ես շատ եմ տեսել կույր մարդկանց, հատկապես երբ աշխատում ենք քաղաքի կենտրոնում դաունտաունում։ Եվ ես տեսել եմ, թե ինչպես են նրանք քայլում այդ փայտիկով, գիտե երբ լուսացույց դասնի։ Եղբայրներ եւ քույրեր, եւս մի բան, ես չգիտեմ, հնարավոր է ես ճիշտ չեմ, բայց դուք տեսել եք կույր մարդու, որ կիսով չափ հագնված լինի։ Կոճակները մի կողմ այստեղ, այնտեղ ինչ որ բան է կախված։ Ես չեմ տեսել կույր մարդկանց, ովքեր թափթփված են եղել։ Իսկ տեսնողներին տեսել եմ, ովքեր թափթփված են եղել։ Եվ դա ինչ է, եղբայրներ, քույրեր, դա ինչ է։ Տեսնողներին տեսնում եմ, որ նա ինչ որ չի տեսնում։ Տապատը մի կերպ կախված է այստեղ, մի փոխն այստեղ, մյուսն այնտեղ, այստեղ կոճակներն են արձակված, իսկ կույրի մոտ այդպիսի բան չեմ նկատել, կոճկված, ամեն ինչ կարգին է, ամեն ինչ լավ է, սաներվածքը նույնպես կարգին է, սակայն նա ոչինչ չի տեսնում արունական աչքերով։ Բայց նայվում է որպես կոկիկ մարդ, ծեր է, թե երիտասարդ, տղամարդ թե կին, կարողանում է իրեն հետևել։ Սակայն նրանք, ովքեր տեսնում են, հաճախ պատահում է եղբայրներ քույրեր, մենք շրջում ենք մեր գլուխը նրանցից, այդպես չէ, թեքում ենք մեր գլուխը, ինչին մարդը կարող է հասնել։ Եվ մենք խոսում ենք նրանց մասին, ովքեր պատասխանատու են եկեղեցու համար։ Եղբայրները, ովքեր պատասխանատու են քարոզների համար, եղբայրները, ովքեր պատասխանատու են եկեղեցու ինչ-որ ծառայության համար, թե հոգևոր, թե նյութական, մենք պարտավոր ենք տեսնել։ Ոչ միայն տեսնել, թե ինչ է այսօր, այլ տեսնել հետագան, ինչ կարող է լինել վաղը։ Աստծո խոսքն ասում է, որ երբ Տերը ընտրում էր ծառայության համար, Աստված ստուգում էր. Երեմիա, ինչ ես տեսնում։ Իսկ եթե Երեմիան ասեր մեկ այլ բան,
Աստված ստուգում է, Երեմիա, ինչ ես դու տեսնում։ Տեսնում եմ մի նշանի գավազան, ճիշտ ես դու տեսնում։ Եվ երանելի է այն եղբայրը, հնարավոր է նա չունի բարձրագույն կրթություն, այդքան էլ ինտելեկտուալ չէ։ Հնարավոր է ինչ-որ բանում այդքան էլ գլուխ չի հանում, սակայն նա ճիշտ է տեսնում։ Ոչ միայն տեսնում է, այլև կարող է զգուշացնել և ասել. իսկ այսօր հարգելի եղբայրներ, ոչ բոլորը կարող են ասել, ոչ բոլորը կարող են իրենց գլուխը դնել, ոչ բոլորը կարող են կանգնեցնել, ոչ բոլորը կարող են մերկացնել։ Ինչու՞, ավելի լավ է թշնամի չունենալ։ Մենք մի ծառայողի ասում ենք, լսիր, եղբայր, տես թե ինչ է կատարվում, չէ՞ որ Տերը դրա համար պահանջելու է, ես խնդիրներ չեմ ուզում։ Եղբայրներ, նա չի կարող լինել ծառայության մեջ։ Տիրոջ պահանջկոտությունը շատ բարձր է։ Եվ Տերն ասում է, որ պարտավոր է տարբերել մաքուրն անմաքուրից, սուրբը պիղծից։ Եվ թող Տերը մեզ ուժ և իմաստություն տա, որպեսզի մենք տարբերենք եկեղեցին աշխարհից։ Որն է աշխարհիկ և որը սուրբ, որն է ճիշտ և որը սխալ։ Եվ Տերն ասում է, կույր առաջնորդ է, եղբայրներ և քույրեր, կույրությունը ինչի հասցրեց Իսրայելի ժողովրդին մարգարեների օրոք և Հիսուս Քրիստոսի կյանքի օրոք։ Նրանք սպանեցին Աստծուն, ով եկել էր երկիր մարդու կերպարանքով։ Միթե նրանք օրենք չունեին։ Այո, օրենք կար։ Եվ նրանք գիտեին, որ գալու է Քրիստոսը։ Եվ երբ ես արդեն նայում եմ եղբայրներ և քույրեր տարբեր կողմերից, երբ Ղազարոսը հարություն առավ, բայց ինձ թվում է դա այնպիսի հրաշք է, ոչ սովորական։ Դե, վազեք այնտեղ, հարցրեք, Ղազարոս, դու ինչ տեսար այնտեղ։ Իսկ այնտեղ ինչպես է դասավորված։ Ինչ ես այնտեղ տեսել։ Դա ինչպես էր։ Ոչ։ Նրանք երբ լսեցին, որ Քրիստոսը վերակենդանացրեց Ղազարոսին, նրանք փորձում էին սպանել Քրիստոսին և Ղազարոսին։ Դա նրանց հարկավոր չէր։ Եվ նրանք կույր լինելով և եղբայրներ և քույրեր ասելով, թե տեսնում են կույր էին և իրենց ետևից էին տանում մի ամբողջ ժողովուրդ և համոզեցին ժողովրդին ազատել Բարրաբային, իսկ Քրիստոսին խաչել։ Եղբայրներ և քույրեր, իսկ այժմ ես տեսնում եմ, որքան շատ դժբախտություն կա եկեղեցիներում, որքան շատ տառապանք, երբ իր տեղն ունի մոլորեցությունը, երբ ապականությունն է իր տեղը գտել, իսկ հովիվները ոչ միայն լռում են, այլև աջակցում են։ Մեր եկեղեցում կոչ եմ անում եղբայրներին, թող Տերը մեզ տա ուժ և իմաստություն, որովհետև կգա ժամանակ, երբ մեկ քանքարի, կամ երկու և կամ էլ 5-ի համար մենք պետք է պատասխան տանք։ Ինչ ենք մենք արել, եղբայրներ, և ինչպես ենք մենք վարվել։ Մենք ինչ ենք ասել քարոզներում, ես մեկ անգամ չեմ ասել, եղբայրներ, ես էլ եմ կամենում երկնքի մասին քարոզել, նաև շնորհքի, սակայն տեսնելով խնդիրները, որոնց մենք հանդիպում ենք Աստծո եկեղեցում, մենք չենք կարող լռել, որովհետև կգա ժամանակ և Տերը կհարցնի։ Տերը կհարցնի, ինչի մասին էիր դու խոսել, երբ հարկավոր էր բժշկել, ինչու էիր հարվածում, երբ հարկավոր էր կանգնեցնել, ինչու դու ոչինչ չէիր ասում։ Եվ հետևաբար հարգելի եղբայրներ, նրանց ում տրված է ծառայություն, որպեսզի արթուն մնան։ Եվ ինչ որ պահանջում է Աստծո խոսքը, ինչ որ պահանջում է Աստված, այն էլ կատարի։ Եվ այդ ժամանակ կլսենք խոսք Աստծուց, բարի և հավատարիմ ծառա։ Եղբայրներ և քույրեր, Մովսեսը մեկը չկատարեց, մեկից աչք փակեց, մի քանի խոսքերից, որ Տերն ասաց։ Աստված ասաց ասա ժայռին, իսկ նա հարվածեց։ Եղբայրներ և քույրեր, դա անցավ։ Օ, դա չանցավ։ Եվ հետո նա զղջաց, որ դա արեց, և խնդրեց, Տեր, ցույց տուր ինձ, ես 40 տարի գնացել եմ այդ երկրում, ցույց տուր ինձ։ Տերն ասում է, այլևս մի խնդրիր դրա համար, դու այնտեղ չես մտնի, որովհետև դու սրբություն ցույց չտվեցիր, դու չկատարեցիր Աստծո խոսքը։
Հարգելի եղբայրներ, մեծ պատասխանատվություն է եւ Սուրբ գրքից շատ համարներ կարելի է բերել նրանց, ովքեր առաջնորդներ էին, ովքեր հովիվներ էին, որոնց տրված էր եւ Աստված Լավոդիկե եկեղեցու հրեշտակին ասում է. դու ասում ես, թե ես հարուստ եմ եւ առավել հարստացա եւ ոչ մի բանի կարոտ չեմ, բայց չգիտես, թե դու կույր ես։ Առաջինը կույր, մերկ, թշվառ եւ ողորմելու, բայց դու այդ մասին չգիտես։ Եվ եղբայրներ, Տերը խրատ է տալիս, ես խրատ եմ տալիս քեզ դեղ, որ դնես աչքերիդ, որպեսզի տեսնես։ Տերն օգնական լինի մեզ, եղբայրներ, ես մեկ անգամ չեմ ասել, մեզանից Տերը արտասովոր բան չի պահանջում, որպեսզի մենք կարողանանք տարբերել, որտեղ է Տերը եւ որտեղ Տերը չէ, որտեղ է եկեղեցին եւ որտեղ է աշխարհը, որտեղ Սուրբը եւ որտեղ Պիղծը։ Զգուշացնել ժողովրդին, զգուշացնել մեր քարոզներով, աշխատելով տարածքներում, մեր խոսքով, մեր զրույցներով, մեկ-մեկ կամ անձնական, կամ խմբով։ Տերը օգնական լինի մեզ, որ կատարենք Աստծո խոսքը, տեսնենք, ինչ ես դու տեսնում, ճիշտ ես դու տեսնում, եւ ոչ միայն հարգելի եղբայրներ տեսնել, այլև կատարել այն, ինչը հաճելի է Տիրոջ աչքերին։ Հարգելի եկեղեցի, հարգելի եղբայրներ, Աստված հարցնում է Ադամին. Ադամ, որտեղ ես դու, ինչու ես թաքնվել։ Աստված, ես իմ կնիքը տվել եմ կնոջս, և նա ոչ միայն պլկեց այդ պտուղը, և ինքը կերավ, նա նաև ինձ տվեց, և որոշ եղբայրներ տվել են իրենց կնիքները իրենց կանանց։ Ես քույրեր չեմ կամենում ձեզ նվաստացնել, բայց պատասխանատվությունը ձեզ համար, պատասխանատվությունը երեխաների համար կրում է տան գլուխը։ Կամենում է դա նա, թե չի կամենում, բայց Տերը նրան հարցնելու է։ Տերը կհարցնի կնոջ համար, թե ինչպես է նա հագնվում, երբ աղոթում է, ծածկված է նրա գլուխը, նա ինչպես է քայլում, նա ինչ է անում։ Տերը մեզանից է հարցնելու, եղբայրներ, Տերը ինձանից է հարցնելու իմ տան համար, Տերը քեզանից է հարցնելու, հարգելի եղբայր, քո տան համար։ Եվ այն պատճառաբանությունները, որ ես տվել եմ կնոջս, կինը պատասխան կտա, ոչ, Տերը դա չի ընդունում։ Տերը քեզ է տվել իշխանություն եւ իրավունք, որպեսզի ղեկավարես քո տունը։ Բայց որոշ ամուսիններ, եղբայրներ չեն տեսնում իրենց կանանց, չեն տեսնում իրենց կանանց, որ նրանք եղունգներն են ներկում, չեն տեսնում, որ նրանք մազերն են կտրում, չեն տեսնում, որ նրանք առանց գլխաշոր են աղոթք անում, որ շպարվում են, չեն տեսնում։ Ես չգիտեմ, հարգելի եղբայր, մենք ինչպես ենք Տիրոջ առջև պատասխան տալու, բայց Տերը կհարցնի դրա համար։ Մենք պարտավոր ենք տեսնել, եթե Տերը մեզ դրել է մեր տներում, ոչ միայն ղեկավարելու, այլ նաև պատասխանելու։ Չես կարողանում ասել եղբայր, երբ քո խոսքը կինը չի լսում, աղոթիր, ծոմ պահիր, Տիրոջից խոսք խնդրիր, եւ Տերը խոսք կտա, եւ այդ խոսքը կփոխի եւ մտածելակերպը, եւ արտաքինը։ Մեր որոշ կանայք, եղբայրներ, ես չեմ ասում բոլորը, բայց մեր որոշ կանայք ուրիշ տեղերում ավելի շատ նման չեն քրիստոնյայի։ Այդպես չէ, նման չեն քրիստոնյայի։ Իսկ ոմանք եկեղեցում նման են, սակայն եկեղեցուց դուրս նման չեն։ Նման չեն։ Մենք երբ եղբայրների հետ Կանադայում էինք, այնտեղ եկեղեցին ավելի խիստ է, եւ ասում է եղբայրը. տեսնում եմ, ինչ որ միտեղ գալիս է մեր քույրիկը, նման չէ քրիստոնյայի, տեսնելով ինձ րոպե անց նմանվեց։ Ամեն ինչ ակնթարթորեն, ուղղվեց, շրջած գեզ միջեցրեց, այստեղ ինչ որ բան փակեց, վերջ, տեսնում եմ արդեն ամեն ինչ կարգին է, ինձ տեսա, դա ճիշտ է, դա ճիշտ չէ քույրեր, որովհետև մենք պետք է սուրբ լինենք, ինչպես մի ժամանակ այն սուրբ կանայք, որ իրանց հույսը Աստծո վրա էին դրել, զարդարում են իրանց անձերը, իրանց մարդկանցը հնազանդվելով։ Հարգելի եղբայրներ, մենք պետք է տեսնենք մեր կանանց, մենք պետք է տեսնենք մեր որդիներին եւ դուստրերին, մենք պետք է տեսնենք։ Եվ եթե ինչ-որ բան այնպես չէ ուղղել, ինչքան շուտ, այնքան լավ, որովհետև հետագայում հնարավոր չէ դա անել։ Արդեն երբ երեխաները մեծացել են, էլ չես կարողանա ուղղել, որտեղ են նրանք գնում, որտեղ են անցկացնում ժամանակը,
Նրանց արտաքինը, ինչը նրանք լսում, ինչ են նայում, եղբայրներ, մենք պետք է պատասխան տանք Աստծո առջև մեր երեխաների համար։ Եվ ես տեսնում եմ, որոշ ծնողներ չեն անհանգստանում, գնել են համակարգիչներ, գնել են հեռախոսներ իրենց երեխաներին, եւ ով գիտի նրանք ուր են գնում, ինչ են անում, իսկ հայրը, այսպես ասած, դոնոր է, չի անհանգստանում ոչինչի համար։ Եղբայրներ, մենք պետք է դրա համար պատասխան տանք Աստծո առջև։ Եթե Աստված մեզ կնիք է տվել, այն պետք է գտնվի մեզ մոտ։ Դուք հիշում եք Ուդանում տվեց կնիքը, եւ ժապավենը եւ գավազանը։ Եվ երբ ես կարդում եմ այս համարները, չնայած ես չեմ ցանկանում այդ մասին մանրամասն խոսել, ծանր այդ մասին խոսել։ Եվ մտածում եմ, Հուդա, այդ ում ես դու տվել։ Ում տվեցիր կնիքը, ժապավենը եւ գավազանը, ում դու տվեցիր։ Եվ նա տվեց։ Իհարկե նա չգիտեր, թե ում տվեց։ Այդ կնիքը փրկեց մարդու կյանքը, բայց եթե այնտեղ մեկ ուրիշը լիներ, կհարցներ. Հուդա, այդ ինչ արեցիր, ում տվեցիր։ Հարգելի եղբայրներ, թող Տերը մեզ օգնական լինի, որ մեր տանը լինենք մեր տեղում, որպեսզի մեր ընտանիքը պաշտպանված լինի, որպեսզի մեր ընտանիքում օրհնություն իջնի եւ մեր երեխաները, մեր տղաներն ու աղջիկները դաստիարակվեն հոր խրատով։ Երբ նա ոչ միայն խոսի, այլ խոսի նաև իր գործերով, որպեսզի մեր ընտանիքը պաշտպանված լինի։ Եղբայրներ, եթե մենք ասենք ծանր ժամանակներ են, Նոյի օրերին այնպիսին չէին, ինչպես հիմա է, ավելի ծանր էին, բայց նա կարողացավ անել, չգիտեմ ինչպես, խնդրեց Տիրոջից իմաստություն, զորություն, տեսողություն, բայց նրան հարգում էր կինը, նրան հարգում էին որդիները, որդիների կանայք, հարգում էին հորը, Նոյին, և նա ուներ հեղինակություն իր տանը, և նրանք լսում էին նրան։ Հարգելի եղբայրներ, թող Տերը մեզ օգնական լինի, եթե հարկավոր է փոխել մեր ապրելակերպը, պետք է փոխենք։ Գալիս է քույրիկը, ես մոտենում հարցնում եմ, քույրիկ, խնդրում եմ, սա ինչ է։ Մոտենում է ամուսինը, ասում է, դա ինձ դուր է գալիս, դա ինձ դուր է գալիս։ Եղբայր, եթե դուր է գալիս, Աստծո անունը մի անարգիր։ Հարգելի եղբայրներ, մի այսպիսի խոսք կա, որում ասվում է, նրանք անարգեցին իմ անունը։ Եթե մենք կոչվում ենք քրիստոնյա եւ նման ենք այս աշխարհին, ապա Աստծո խոսքն ասում է, եթե այն լույսը, որ քեզանում է, խավար է, ապա խավարը որքան ավելի։ Եվ ես եղբայրներ եւ քույրեր, այսօր այս ժամանակներում, դե կարելի է ասել այս ժամանակներում, ես վախի մեջ եմ, երբ նայում եմ քրիստոնյաների կյանքին, երբ տեսնում եմ, թե ինչպես էին մեր հայրերը եւ պապերը կանգուն մնացել, համբերել ծանր ժամանակները, հալածանքներին, հետապնդումներին, բերդերին, տուգանքներին, իսկ մենք այս բարեկեցիկ ժամանակ եւ բարգավաճ ժամանակ չենք կարողանում տանել։ Մեզ շատ դժվար է, մենք փոխվել ենք եւ արդեն ուզում ենք հարմարվել այս աշխարհին, բայց մեր ծնողները չցանկացան հարմարվել, իսկ այսօր, երբ մեզ չեն հալածում, երբ աշխատանքից չեն հեռացնում, երբ մեզ չեն տուգանում, մենք ցանկանում ենք լինել այնպես, ինչպես այս աշխարհն է։ Հարգելի եղբայրներ, թող Տերը մեզ օգնական լինի, որպեսզի կնիքը, հեղինակությունն ու իշխանությունը լինի մեզ մոտ, որովհետև Տերը մեզ է հարցնելու, Աքաբ, քեզանից է Տերը սկսելու հարցնել։ Ինչու մահացավ Նաբոթը եւ նրա ամբողջ ընտանիքը, նրա որդիները, ինչու։ Ինչ-որ մի հրամանից, ինչ-որ մի անուշադրությունից, եւ Տերը, մենք գիտենք, թե Տերը ինչ ասաց, որտեղ որ սպանվել է Նաբոթը, նույն տեղում եւ դուք սպանվես։ Ահա այսպիսի աստվածային վճիռ եւ ոչ միայն դու, քո կինը, քո երեխաները եւ նույնիսկ քո մտերիմները, որոնք քեզ հետ էին այդ մեղքի համար, որ դու գործեցիր եւ թույլ տվեցիր։ Հարգելի եղբայրներ, թող օգնական լինի մեզ Տերը, հատկապես այս վերջին չար ժամանակներում զգոն լինենք մեր տներում, արթուն մնալ, մեր որդիների, մեր դուստրերի հետ ստուգել տունը։ Դուք հիշում եք, երբ մենք արկղ էինք դրել նախասրահում եւ այնտեղ այն, ինչ որ ավելորդ էր,
Իսկ ես այլ խոսքերով կասեի, աշխարհիկ եւ այլասերված մեր տներում մենք այնտեղ նետեցինք։ Մենք ինչքան գցեցինք այնտեղ։ Միգուցե կրկին պետք է ստուգել մեր տունը, ստուգել մեր տղաների եւ աղջիկների սենյակները, ստուգել թե ինչ է կախված մեր տան պատերից, մեր երեխաների սենյակներում, որպեսզի երբ այն օրը գա, մենք եւ մեր ընտանիքը լինենք երկնային արքայությունում։ Սատանան ցանկանում է մեզ կուրացնել։ Մի անգամ թագավորն ասաց. մի քաղաքին մոտեցավ եւ ասում է. ես ցանկանում եմ ձեր յուրաքանչյուրի աչքը հանել։ Դա չարի գործն է, դա սատանայի գործն է։ Նա ցանկանում է մեզ կուրացնել, որպեսզի մենք չտեսնենք նրա չար գործերը եւ չտեսնենք Աստծո ողորմությունը, Աստծո սերը եւ փրկությունը, որ Աստված տվել է մեզ։ Այսպիսով թող Տիրոջ ողորմությունը մեզ հետ լինի, իսկ նրան փառքը ամեն պետք է աղոթենք։